թևեր առած ես եկել մեր երկիր։ Տես առանց թևեր չվերադառնաս։ Դուք էլ զգուշ մնացեք։ Տեսեք, վայրեշները թեթևը լինի։ Քանի որ դուք էստեղ եք, ես հենց հիմա կհեռանամ։ Չես էլ հասկանա ոնց, բայց կմնաս առանց ընտանիք, եթե հանկարծ որոշես բերանդ ինչ-որ տեղ բացել։ Ես քո եղբայրն եմ։ Ես երեխեքը։ Չես սխալվում, ճիշտ ես, իմ թոռներն են։ Օդով պիտի խնամես նրանց։ Ես ցավակցում եմ։ Մորը սպանել ես, հիմա եկել ցավակցում ես։ Քո մեջ մարդկային ոչինչ չկա։ Բարի գալ ուստ, նոր կյանք։ Չկան մարդ է հիմա պատրաստ քեզ միլիոններ տալ։ Մենակ թե այս ինֆորմացիան իրանց հայտնես դու։ Շարժվեցինք։ Լեռնոներ թե ինձ թված։ Միևնույն է, քո կյանքը դժոխքի են վերածելու։ Ես քեզ ապարզան չեմ տալու։ Մենք միջև վերջ մնալու ենք միասին։ Լեռնո ջան, բայց պեսա ջան։ Անհասցե ծնվածները այսօր Armenia TV-ի եթերում։